Ալավերդու ակներ գյուղական բնակավայրում 3 տարի առաջ մեծ ծավալներով հողագործություն սկսած 29-ամյա Ադամ Սիմոնյանը կարճ ժամանակում համագյուղացիներին ապացուցել է, որ գյուղատնտեսությունը եկամտաբեր բիզնես կարող է դառնալ, եթե ճիշտ մշակաբույսեր ընտրես, լավ ուսումնասիրես մշակության ձևերն ու ճիշտ կազմակերպես իրացումը։ Այս դեպքում հնարավոր է յուրաքանչյուր հեկտարից տարեկան առնվազն 2 միլիոն դրամ եկամուտ ստանալ, ասում է երիտասարդ գյուղատնտեսը։ Այս բերքը շատ լավն է, ստեղ մնում է ինքը խոշորանալու վեր։ Իրենց գյուղի 55 հեկտար վարելահողերից որևէ կտոր չէր մշակվում, բոլորն ասում էին իմաստ չունի զբաղվել գյուղատնտեսությամբ։ Ակների վարչական ղեկավար Գառնիկ Ծատինյանը թվարկում է պատճառները. Սրանից մի 15 տարի առաջ ծորեն էին մշակում, տրակտորներ չունեինք վարելու, կոմբայն չկար հավաքելու, դրա համար ժողովուրդը հիասթափվեց։ Ադամը, որ 2015-ին համալսարանի կարմիր դիպլոմը ձեռքին անհույս հեռացել էր Հայաստանից այլևս ետ չգալու պայմանով, 3 տարի առաջ վերադարձել է ու կպել գործին։ Իր 4 ընկերների հետ գյուղատնտեսական կոոպերատիվ են հիմնել, 3 տարում 4 հեկտար հողատարածք մշակել, այգի են հիմնել, ոչ ավանդական մշակաբույսերի ցանք կազմակերպել, կաթիլային եղանակով ոռոգման համակարգ տեղադրել, առանց թունաքիմիկատների օրգանական սնունդ են արտադրում ու ամեն տարի եղածը կրկնապատկում։ Հիմա ակների հեկտարներով անմշակ տարածքներում Ադամի ու իր ընկերների կանաչ դաշտերն ասես օազիս լինեն։ Ստեղ ֆիզալիս է, չերի պամիդորն է, լոբու նոր տեսակ է, դեղ բրոկոլու նոր տեսակ է, ելակի նոր տեսակ է։ Բայց միևնույն ժամանակ Ադամ Սիմոնյանն ասում է, որ վերևներում գյուղատնտեսությունը դեռ մատների արանքով են նայում, ոլորտի զարգացման տեմպերը չափազանց դանդաղ են։ Դեկորատիվ խնդիրներով են զբաղված, այն կարևորը թողնում են մի կողմ ու ամեն տարի սենց ցուցադրական մի բան ցույց են տալի, տեսեք, որ գյուղատնտեսությունը զարգանում, բայց այս տեմպերով կյանքում չի զարգանա, աշխարհը այսպես ասած 100-ի տակ է գնում, մենք 10-ի տակ էլ չենք կարող հասնել։ Օրինակներ է բերում Հայաստանը հեռավոր Կանադայից տարեկան 2500 տոննա ոլոր է ներկրում, այնքան, որքան հնարավոր է ստանալ Ալավերդու հարակից 3 գյուղական բնակավայրերի, Հաղպատի, Սանահինի ու Ակների չմշակվող վարելահողերում։ Արդեն 3 տարի իրենք փոքր հողակտորի վրա փորձնական ցանում են ու զգալի բերք ստանում, ասում է երիտասարդ հողագործը։ Ունակ մի հեկտարից 5-ից 7 տոննա բերք ես կարողանում ստանաս ու բացի այդ մեր այս տարածաշրջանի առավելություններից մեկն էլ այն է, որ մենք կարող ենք այս տարածաշրջանում 2 անգամ ոլոր ստանալ։ Պատկերացնու՞մ եք գյուղացին ինչքան կարող է եկամուտ ստանալ։ Բայց ամեն անգամ հաջողված փորձից խոսելիս դարձյալ խոչընդոտների մասին հիշելու առիթներ է ունենում։ Հայաստանում տարիներ առաջ ներդրված գյուղատնտեսության ապահովագրական համակարգը դեռ կիսատ պրատ է, փորձնական։ Դիմել է իրենց ցանկերը ապահովագրելու, վնասի ռիսկերը նվազեցնելու համար, բայց մերժել են, թե իրենց մշակած բույսերն ապահովագրական ցանկերում ներառված չեն։ Փորձարկում են, դեռ չեն հասել այն մակարդակի, որ ասենք սա էլ ներառեն, բայց դե այդ տարիները գնում են ու այդ տարիներին կարող այնպիսի ռիսկեր հանդիպես, որ դու այլևս չցանկանաս գյուղատնտեսությամբ զբաղվես։ Մի անլուծելի խնդիր են նաև գյուղացուն աջակցող բանկերը։ Ցածր տոկոսներով վարկեր տրամադրող բանկերը գրավի պայման են դնում գյուղացու առաջ։ Մինչդեռ Ալավերդու անբարեկարգ ենթակառուցվածքներ ունեցող աշխարհից կտրված գյուղական բնակավայրերում անշարժ գույքը բանկերի համար անհետաքրքիր է։ Դրանց դիմաց վարկեր չեն տալիս, տվածն էլ իրենց ունեցած էժան գույքի 20%-ի չափով միայն։ Պատկերացնենք, որ 20,000 դոլարը դու հողամաս ունես գործիքներ, սարքավորումներ, քեզ պետք է տա արդեն 4,000 դոլար, փոքր թիվ է, դա օժանդակություն չի լինում արդեն։ Ադամն ու իր ընկերները ևս մեկ նախաձեռնություն են սկսել։ Ակներ գյուղական բնակավայրում խորհրդային ժամանակներից հետո անտերության մատնված կացայատունը մրգի վերամշակման արտադրամասի են վերածում։ Անասնագոմ դարձած շինությունը վերակառուցել են, պատուհաններ տեղադրել, մոտ 8,000 դոլարի ներդրում են արել ու մտքներով չի էլ անցել, որ իրենց համար արգելքներ կլինեն։ Պարզվում է, նախաձեռնությունը փաստաթղթավորելու հնարավորություն չունեն, տարածքը տիրազուրկ է ու բոլորը մերժում են այն սեփականության կամ վարձակալության պայմաններով հանձնել նորաստեղծ գյուղատնտեսական կոոպերատիվին։ Խարխուլ շինությունն արտադրամաս դարձնելու միակ հնարավորությունը դատարանն է, բայց այս դեպքում էլ Ադամն ասում է, պարզ չէ ում են դատի տալու։ Եթե ինչ-որ մեկի դատի էլ տալու լինենք, ես գիտեմ, որ դատական պրոցեսը տևել է մոտ 2 տարի, այսինքն այս արտադրությունը 2 տարի կանգնելու ենք սպասենք այս ներդրումները, հա, նաև այդ վարկային միջոցներով են ներդրում կատարել։
Երեք տարի առաջ արտերկրից վերադարձած ու Հայաստանում բիզնես սկսած երիտասարդ գյուղատնտեսը թվարկելով խնդիրները շեշտում է, որ ամեն դեպքում չի հուսահատվում։ Հավատացած է, որ իր գյուղում հողագործությունը զարգանալու է, գյուղատնտեսությունից հրաժարված համագյուղացիներն էլ խոպանից տուն վերադառնան։ 18 թվականին են հույսը, որ արդարությունը վերականգնվելու է, ես վերադարձել եմ ու հասկացել եմ, որ այդ արդարությունը վերականգնողներից մեկն էլ պետք է ես լինեմ։